Այսօրնախ ընտրական քարոզարշավի շրջանակում տեղի ունեցավ Սիվիլնեթի կազմակերպած ընտրամարտ 2012 բանավեճերի շարքի երկրորդ հանդիպումը։ Բանավեճի հրավերն ընդունել էին առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցող 9 քաղաքական ուժերից 5-ը՝ Ժառանգությունը, Կոմկուսը, Միավորված Հայեր Կուսակցությունը և Բարգավաճ Հայաստանը։ Քննարկվեցին կուսակցությունների տնտեսական ծրագրերը հարկային քաղաքականության և բնապահպանության ոլորտներում։ Բանավեճը վարող Արամ Աբրահամյանը 5 քաղաքական ուժերի ներկայացուցիչներին հնարավորություն տվեց ներկայացնելու բյուջեի դեֆիցիտի նվազեցման իրենց մոտեցումը։ Ծախսերը կրճատել, արտադրական պրոցեսում բոլոր տեսակի ծախսերը կրճատել, ավելացնել քանակությունը, արտադրանքի քանակությունը։ Կոնկրետ եթե հարցը ուղղում ենք Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետությունը հարցը այլ հարթության մեջ պետք է նայեր, որովհետև մենք ոչ ծախսերը ավելացնելով, ոչ եկամուտները պակասած ավելացնելով կամ պակասացնելով նույնը ծախսերին այսօր Հայաստանի Հանրապետությունում խնդիր չենք կարող լուծել։ Այն համակարգը, որ գործում է Հայաստանի Հանրապետությունում, որևէ մի մոդելի կիրառման դեպքում հաջողության չի հասնի։ Մենք պետք է մի բան գիտակցենք, որ գտնվում ենք այո կոռուպցիոն երկրում և յուրաքանչյուր տնտեսության կոնկրետ հարցի վերաբերյալ պետք է առանձին մոտեցում լինի, որտեղ ընդհանուր մենք գտնում ենք, որ ընդհանուր հարցի պատասխան դնել մեկ կամ մյուսը երևի թե ճիշտ չի լինի։ Լայն առումով, տեսական առումով ունենք պահանջարկի խթանում, առաջարկի խթանում, որոնք իրար հետ կապված են։ Ես գտնում եմ, ես կողմնակից եմ, ինչպես ասեց իմ գործընկերը, պահանջարկի խթանում, միանշանակ, ասենք 1:3 րոպե։ Այսքան էր տրամադրված յուրաքանչյուր բանախոսին մոդերատորի հարցերին պատասխանելու համար։ Առավել վճռական էին տրամադրված Ժառանգություն, Հայազգային կոնգրես և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների ներկայացուցիչները։ Իհարկե կողմնակից ենք, որ զարգանա հանքարդ ունաբերությունը, բայց ոչ թե այ անճանապարհով, որ այսօր կա, հա, այսօր ինչ է արվում։ Շատ էժան գներով տրվում է, թե կոնցենսիաներին ա վերաբերում, եւ թե հարկերը, ամենացածր հարկերն են աշխարհում համարյա գրեթե, ես ուրեմն չեմ վախենա ասեմ, հանքերի շահագործման վրա։ Այսինքն մեր ազգային հարստությունը ցանկացած մեկը դրսից կարող է գալ էժանագին գներով տանել, արտահանել, չնչին տոկոսադրույթներ, ուրեմն վճարելով, հարկեր վճարելով, եւ ինչ է ստանում պետությունը, ընդամենը գրոշն է, հա, դրանից։ Թեղուտի եթե կարիք կար իսկապես շահագործել, ուրեմն դա պետք է անել ոչ բաց եղանակով, միանշանակ։ Չէր կարելի այդքան անտարվ, այդքան կանաչ վերացնել միայն և միայն նրա համար, որպեսի աշխատատեղերի պատրվակով գերշահույթներ ստանար։ 7-8 ձեռնարկություն լեռնահանքային արտոնագրության տալիս են էքսպերտի 50%-ը, ասինքն այն 1.2-1.3 միլիարդը, եթե այդ լեռնահանքայինը դուրս է գալի, ընդհանրապես էքսպերտ չունենք։ Սիլունեթի ինտրամարտ 2012 բանավեճերն անցկացվելու են ամեն չորեքշաբթի մինչև քարոզարշավի ավարտը։ Նինա Զիզյան, Սիվիլնեթ։